Ղազախստանի, Ուզբեկստանի, Տաջիկստանի նախագահները, Ճապոնիայի վարչապետը շնորհավորել են Նիկոլ Փաշինյանին վերընտրվելու կապակցությամբ։ Հայաստանում Եվրամիության անդամ երկրների անօրինական միգրանտների պահման կենտրոն ստեղծելու առաջարկ չի ներկայացվել։ Հայաստանի արտգործնախարարություն։ Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացում առաջընթաց է սպասվում։ Բայրամով։ Ռուսաստանում դադարեցվել է հայկական արտադրության ավելի քան 70 հազար շիշ խմելու ջրի և գազավորված ըմպելիքների վաճառքը։ Ռուսները ցանկանում են կոտրել մեզ, եթե դա հաջողվեր, հաջորդը կլինեին հետխորհրդային տարածքի մյուս երկրները։ Զելենսկի։ Անօդաչու թռչող սարքերի հարձակման հետևանքով Մոսկվայի մարզում զոհեր և վիրավորներ կան։ Գազայում կարգավորման մեխանիզմների հարցում Թրամփի հետ տարաձայնություններ ունենք։ Նեթանյահու։ Ցանկանում եմ Իրանին հնարավորություն տալ մինչև վերջնական գլխատումը։ Թրամփ։